Այս կիրակին շատ խորհրդավոր եւ հետաքրքիր անվանում ունի՝ Գալստյան կիրակի։ Այո, մենք քրիստոնյաներս սպասում ենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյանը։ Բայց մինչ Քրիստոսի երկրորդ գալուստը մենք պետք է հասկանանք, թե արդյոք մենք մեր կյանքում կարևորել ենք Քրիստոսի առաջին գալուստը։ Երբ, օրինակ, հիմա Քրիստոս երկրորդ անգամ գա, եւ մենք կանգնենք Քրիստոսի առջեւ, արդյոք մենք պատրաստ ենք։ Արդյոք Քրիստոսի առաջին գալստյան ժամանակ մեզ տրված փրկության հնարավորությունը մենք լավագույնս օգտագործել ենք։ Արդյոք Աստծո կողմից տրված շնորհները, որ մենք կարողանանք ապաշխարել, մաքրվել եւ Աստծո առաջ մաքուր լինել, մենք օգտագործում ենք մեր առօրյա կյանքում։ Գալստյան կիրակին սիրո, արդարության հիշեցնում է մեզ, որ կարողանանք մենք այդ ճանապարհով գնալ, կարողանանք արժևորել Քրիստոսի գալուստը եւ միշտ պատրաստ լինել մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյանն ու ննջեցյալների հարությանը։ Սիրելիներ, առաջիկա կիրակին բաց մի թողեք, գնացեք ձեր մոտակա եկեղեցիներում, մասնակցեք սուրբ պատարագներին։ Պահեցողության ժամանակ կարևոր է պատարագին մասնակցությունը, թեև փակ խորանով է կատարվում, հաղորդություն չենք կարողանում ստանալ, բայց այն հոգևոր լիցքը եւ Աստծո պատգամը, որ ստանում ենք, մեզ պետք է գալու ոչ միայն այդ օրը, այլև մեր ողջ կյանքի ընթացքում։